Գրանցել եք ՍՊ, պարտադիր է արդյոք ունենալ կնիկ։ Ողջույն, ես փաստաբան Տիգրան Գրիգորյանն եմ։ Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում մինչև 2012 թվականը նախատեսված էր դրույթ այն մասին, որ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները պետք է ունենան կնիկ, սակայն 2012 թվականին օրենքում կատարվեց փոփոխություն և նշված դրույթը ուժը կորցրած ճանաչվեց։ Ուստի ներկայումս ՍՊ-ի համար կնիկ ունենալը պարտադիր պահանջ օրենսդրությամբ նախատեսված չէ։ Նույնը վերաբերում է նաև բաժնետիրական ընկերություններին։ 2012 թվականին փոփոխություն կատարվեց բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում, որով վերացվեց նաև վերջիններիս պարտադիր կնիկ ունենալու նորմը։ Այսինքն ընկերության փաստաթղթերի վավերության համար անհրաժեշտ և բավարար է լիազոր մարմնի ստորագրությունը։ Գործիդիր օրենքը, դու ունես իրավունք։